Նախ կոնտեքստից մի քիչ ասեմ, մեր երբ որ հրավիրեցին խոսալ այս պրեզենտացիայում, մենք սկզբից մտածում ենք ինչ պատմենք, ու տենց իրական շատ տենց sophisticated համակարգերի հետ ենք աշխատել, մտածում ենք ինչ ներկայացնենք, բայց հետո որ հասկացանք, որ տենց title-ը ոնց որ Tech for Good է, հասկանանք ինչ ունենք, որ տենց իրոք փորձել ենք որպես good բան անենք, դրա մասին պատմենք ու մեջն նաև լինի technology element, որոշեցինք պատմել այս COVID-ի համակարգերից հիմնական համակարգերի մասին, որ Հայաստանում օգտագործվել է, իր մասին պատմենք, մի քիչ կխորանանք իր technological ասպեկտների մեջ նաև, ու տենց, ինչից սկսվեց այս ամեն ինչը, երբ որ պանդեմիկը նոր սկսվեց, մենք ոնց որ եւ բոլորը շատ մտահոգված էինք այդ իրավիճակով, սկսեցինք կարդալ, խորանալ, հասկանալ ինչ է դա ու գնացինք, փորձեցինք չորտեղ կամավորագրվել, որպես մեզ օգտագործեք պետություն ջան, մեր գիտելիքը օգտագործեք, մեր փորձը օգտագործեք, փորձենք մի բանով օգնենք։ Գնացինք, ԲՏԱ նախարարություն, գնացինք համաճարակաբանական կենտրոն եւ այլն, ի վերջո առողջապահության նախարարությանը մենք ցույց տվեցինք մի մոդել, որը հաշվարկված էր օգտագործելով միջազգային փորձ Սփյուռքից ու Հայաստանից մասնագետներ են այդ մոդելի վրա աշխատել, որը prediction տվեց, որ 8000 հոգի կարող է մի տարում մահանա, եթե ոչ մի բան չարվի։ Եթե ընդհանրապես ոչ մի բան չարվի, էլի իհարկե այդքան մարդ չմահացավ բարեբախտաբար։ Սկսեցինք ուսումնասիրել միջազգային փորձը, ինչ լուծումներ կան, ընդհանրապես ինչ տակտիկաներ կան պանդեմիայի դեմ պայքարելու։ Հիմնական 3 բանի վրա եկանք կանգնեցինք, որ մենք չիրական, նաև պետությունը համաճարակաբանները այդտեղ գլխավոր դերը մենք չենք որպես ծրագրավորող, էլի բնականաբար։ 3 հիմնական բան կար, որը առաջինը contact tracing-ն է, մի քիչ ավելի մանրամասն կասեմ հեսա դրա մասին, երկրորդը դա օգտակար է, որ էֆեկտիվ է իրան ցույց տալիս, եթե մինչև 100 դեպք կա օրական, էլի, այսինքն եթե շատ դեպքեր կան, իր էֆեկտիվությունը տուժում է արդեն։ Սկսում ենք ոչ էֆեկտիվ լինել։ Դիմակները, եթե 2000 դեպք չի ասնում ու վակցինացիա արդեն, եթե արդեն բանից անցել է 2000 դեպքից ավել է եւ այլն։ Այդ պայդրությամբ այն ինչ որ մենք պատմում ենք եղել է մարտ ամսին, այսինքն առաջի օրերն էր բառացիորեն, 3-4 դեպքեր չկար դաժե այդ կարգի թվեր էր, բայց երկրներ կար, որ sense լավ երևում էր, որ իրանք բաներ էլի ջամփ է գնում, շատ բարձրանում է միանգամից թվերը։ Մենք փորձում ենք կանխել այդ ամեն ինչը։ Մի քանի խոսքով ավելի մանրամասն ասեմ contact tracing-ի մասին, ինքը ինչա ինքը տեխնիկա, որում եթե ունենք մարդ, որը հաստատված է, որը վարակված է, իր ֆիզիկական շփում ունեցող կոնտակտներն են հայտնաբերվում, իրանց ինքնամեկուսացնում որպես պոտենցիալ վարակակիր։ Դրա մասին է խոսքը, շատ տեխնոլոգիաներ կան, եթե iPhone-ն եք, ընդ exposure notification-ներ կա, Bluetooth-ով տեխնոլոգիաներ կան, որոնք ընդհանրապես չկիրառվեցին, տելեկոմներ են օգտագործում եւ այլն։ Մեր դեպքը տելեկոմների հետ է կապված ու մենք տեսել ենք նաև աշխատող տարբերակ Թայվանում, Նարեկեսը կպատմի դրա մասին։ Իրականում այս ամեն ինչը, որ խոսում ենք, եղել է տարբեր երկրների հայ գիտնականների, ռեսերչների արդյունքներ ու 2020 թվականի մարտի դրությամբ։ Հիմա իհարկե ինչ-որ բաներ փոխված կլինեն, բայց այդ ժամանակ այդ էր։ Ու այդ ժամանակվա կարևոր երկրներից մեկը Թայվանն էր, որտեղ թվերը շատ քիչ էին, իրանք շատ ուժեղ, շատ կենտրոնացած էին contact tracing-ի վրա, ամեն հնարավոր ձևով տեխնիկական, ոչ տեխնիկական փորձում էին ապահովեն, որպեսզի արագ investigation անեն, գտնեն վարակակիրին ու տարածումը կանխեն, ու իրականում այդ ժամանակաշրջանի գրաֆիկները Թայվանի ու համեմատած Գերմանիայի, Իտալիայի ցույց է տալիս, որ իրանց մոտ այդ ստացվում էր։ Ու մենք հիմնականում փորձեցինք այդ փորձը ավելի օգտագործել ու կառավարության հետ մի քանի գործառույթներ ստեղծեցինք, որոնցից հիմնականները contact tracing-ն ու location tracking-ն էին։ Contact tracking-ը Իրանից ներկայացնում էր հետևյալը, այն ժամանակ, եթե հիշում եք, բոլոր վարակակիրներին հոսպիտալացնում էին ու համաճարակաբանը վարակակիրը այդ ժամանակ հարցազրույց էր անցկացնում, փորձում էր ճշտել իր մարդկանց ցուցակը, որի հետ ինքը վերջին շրջանում շփվել է, ու այդ ցուցակը ինքը իր մոտ գրում էր ու ուղարկում էր այն, որը հետագայում զանգում էր այդ շփված անձանց ու հորդորում էր մեկուսանալ 14 օր։
այդ ավելի մանրամասն կասենք։ Նու իրականում այդտեղ խնդիր կար, որ այդ ժամանակ, եթե հիշենք, կորոնավիրուսը այդքան սովորական բան չէր, հիվանդները ամաչում էին, այնտեղ ինչ-որ կարողա չասեին ում հետ են շփվել եւ այլն, դրա համար այնի աշխատողը մեր համակարգի միջոցով նայում էր այդ վարակագիրի կոնտակտներին, ում հետ խոսել վերջին շրջանում, բայց քանի որ այդ մարդը վարակագիրը կարող է չհիշեր ինչ հեռախոսի համար եւ այլն, մյուս կողմից էլ այդ զանգվածներին չէին կարող ասել թե ում հետ են իրանք շփվել, որտեղ այդ բժշկական գաղտնիքը, այնի աշխատողները զանգում էին այդ բոլոր կոնտակտներին, ուղղակի անուն էին ճշտում ու այդ անունները արդեն ուղարկում էին հետ համաճարակաբանին, համաճարակաբանը ասում էր, այս մարդկանց հետ շփվել ես թե չէ, մարդը ասում էր, այո, շփվել եմ, ու մեր տվյալները ցույց են տալիս, որ սովորաբար այդ վարակագիրները մի 10-20% դեպքերում մոռանում են այդ իրանց շփումները, ու մեր համակարգը այդքան ավել արդյունք էր ապահովում, ու վերջում այդ նաև ավելացած մարդկանց ինքնամեկուսացնում են իրենց ինքնամեկուսացման դիրքում վայրում։ Նու երկրորդ գործառույթը location tracking-ն էր, հենց այդ այն զանգում էր ու ասում էր, որ դուք 14 օր պետք է ինքնամեկուսանաք։ Մեր երկրորդ բանն էր աշխատում, գործառույթը, որը հետևում էր մարդկանց հեռախոսի միջոցով, ու եթե իրանք այդ իրանց գրանցման վայրից գնում էին ինչ-որ տաքսի, քշում տարբեր քաղաքներով կամ ասենք Գրզավիկով Վրաստան էին գնում, որը իրական դեպքեր են եղել, այդ մեր համակարգը ուղղակրում էր այդ տվյալները ոստիկանություն, իրանք փորձում են մարդուն գտնեն ու արդեն պարզեն թե ինչ է կատարվել։ Այս ամեն ինչը ընդհանուր պլաններ ինչ պետք է ստեղծվել, այդ երկու հիմնական գործառույթները, պրոբլեմն նրանում էր, որ մենք ենթադրում ենք ու ճիշտ ենք ընդհանուր, որ ունենք մի քանի օր, բառացիորեն մի 3-ից 5 օր, ու այս ամեն ինչը սարքելու համար մեր վրա դրած էր ահավոր մեծ քանակի սահմանափակումներ, մենք չենք կարող այդպես նստենք մեր օֆիսում, ինչ-որ բան սարքենք, տայենք, փորձենք օգտագործենք, ստանդարտ պրոցեսներում գնար, այդ ամեն ինչը դեմ էր պետական ամեն ինչին, ու թե պետության կողմից, թե ԱԱԾ-ի կողմից, թե օրենքի կողմից, թե բջջային օպերատորների կողմից շատ ուժեղ pressure կար, թե ոնց պետք է այդ համակարգը աշխատի, ինչ սահմանափակումներ կան, այստեղ ընդամենը մի քանիսն են, մենք ճիշտած լրիվը չենք հիշում այնքան բան կար այն ժամանակ, որ քննարկվել է հաշվի առել, բայց հիմնական բաները բջջային օպերատորներից շատ մեծ սահմանափակում կար, նախ իրանք շատ ընդհանուր առմամբ իրանք այդպես շատ դանդաղ կառույց են ու դեմ են ընդհանուր sense ինչ-որ բանում մասնակցելու, տրամադրելու, իրականում կարելի է իրանք հասկանալ, իրանք մտածում են իրանք բաժանորդների անվտանգության մասին ու ինչքան իրանք պետք է շատ ուժեղ համոզես, շատ ուժեղ ապացուցես, որ քո համակարգը իրոք լավ է, պետքական անթերի աշխատում, խնդիր չի լինի իր պատճառով մարդկանց մոտ, իրանք մոտ, նոր թողնեն։ Երկու գլխավոր պահանջները իրանք այդտեղ էր, որ հեռախոսի համարները պետք է անոնիմիզացվեին։ Այսինքն անգամ engineer-ները չպետք է տեսնեն այդում call log-երն այդ հսկայական արդեն մի խնդիր է մեր վրա դնում։ Երկրորդը, որ cell tower-ների location-ներով երբ որ tracking-ը իրականացում, այդ cell tower-ները ոչ միայն կոմերցիոն գաղտնիք է, որ չի կարելի այդ ինֆորմացիան մի տեղում պահել բոլոր cell tower-ները, նաև ստրատեգիկ գաղտնիք, այսինքն cell tower-ների ինֆորմացիան անգամ combine անել չի կարելի։ Իրանց պետք է առանձին isolated environment-ներում պահել, որ մարդ, որը սրա հետ աշխատում, չկարողանա նրա հետ աշխատի եւ այլն։ Այսինքն բջջային օպերատորների մեջ նաև կա կոմերցիոն գաղտնիք, որ իրար cell tower-ների location-ներն իրանք չկարողանան access անեն։ Պետությունը ասաց, որ developer-ները ընդհանրապես ինտերնետից չպետք է օգտվեն, դե առանց ինտերնետ ծրագրավորեք, տեսեք ինչ հաճելի գործընթաց է։ Բոլոր օգտագործողները այս համակարգի չպետք է ինտերնետից օգտվեն, ոչ ինտերնետից անջատված պետք է լինի համակարգը ու միայն հասանելի պետք է լինի պարետատնից։ Այդ մեզ միանգամից տիպեց, որ մենք ուղղակի ֆիզիկապես տեղափոխվենք պարետատուն։ Այնտեղ գիշերները մնում ենք այնտեղ, մեզ ճիշտ ժամացի սենյակն էին հատկացրել հենց, շատ լավ ֆոտոներ ունենք, բայց չենք ցույց տա այդտեղ։ Այնտեղ ենք մենք մնում իրականում, գիշերներն էլ փորձում ենք այդ համակարգը սարքել, հասնել ժամանակին։ Օրինական սահմանափակումներ կային օրենքից բխելով, բժշկական գաղտնիքի օրինակ, որ մարդու հիվանդ լինելու ստատուսը պետքա գաղտնիք պահվի։ Հատկապես կորոնավիրուսի դեպքում այդ գրիպ չէր, այն ժամանակ այդ ինչ որ ահավոր մի խայտառակ բան էր, որ եթե մարդը կորոնավիրուս է, ինքը ասենց ընդմիշտ
ուրիշ ցուցակում գրանցվեց էլի մարդկանց կյանքում ու մեկ էլ բժշկական ռեկորդները չպետք է այդ համակարգից ուրիշ տեղ գնան, այսինքն դրանք չեն կարա գնան Telecom site տվյալների հետ խառնվեն, էլի։ Մի ահավոր ոչմ չեմ, ասենց չգիտեմ ինչ սահմանափակումներով տեղ են մեզ գցել։ Ի վերջո ասենց մի հատ համակարգ ստեղծվեց այդ մի քանի օրվա ընթացքում։ Արմեդը ես ներկայացնեմ, հետո Նարեկ կշարունակի, Արմեդը Հայաստանի առողջապահական համակարգն է, այնտեղ պահվում է medical record-ներ բոլոր հիվանդների մասին Հայաստանի։ Մեր համակարգը արդյունքում երկու բաղկացուցիչ մաս ուներ, մեկը հենց core-ն էր, որը դրած էր արետատանը, կոպիտ ասած, ու անջատված էր ինտերնետից ու աշխարհից, մենակ Armed-ից VPN-ով ու Key-ով ստանում էր տվյալներ վարակագիրների ու ինքնամեկուսացվածքների մասին, ու VPN-ով, առանձին VPN-ներով կապված էր Telecom-ներին հայկական։ Այս համակարգին access ունեին մենակ այն հատուկ աշխատողներ իրանց հատուկ login password-ով ու իրանց յուրաքանչյուր գործողություն կապ չունի իրանք ինչ էին անում, ամբողջը լոգավորվում էր ու շատ խիստ հետևում էր նաև ԱԱՑ-ն եւ այլն եւ այլն։ Այս մոբայլ օպերատորների այստեղ ոնց տեսնում եք 3 առանձին բջջային օպերատորներ կան, խորհրդանշում են Հայաստանի 3 առանձին բջջային օպերատորները հետ ոնց տեսնում եք հիմնական տվյալները Elasticsearch-ի cluster-ում է պահվել, ամեն մեկի մոտ հավաքվել է իր չափին համապատասխան custom Elasticsearch-ի cluster, փոխի, այստեղ ավելի մանրամասն է նկարած, այս մի բջջային օպերատորի արխիտեկտուրան է ոնց որ, ինֆորմացիան logstash-ով լցվում էր ուղղակի այդ Elasticsearch-ի cluster-ի մեջ, անոնիմիզացված, այսինքն հեռախոսի համարները փակած, ու մեր այդ edge կտորը, որը service-ն է, մեր հիմնական լոգիկան է իր մեջ գրած, ինքը դիում էր այդ Elasticsearch-ի cluster-ին ու գործողությունները տեղ էր անում։ Օրինակ, այն գործառույթը, որ մարդուն պետք է ինքնամեկուսացման վայրում պահել ու չթողել, որ ինքը դուրս գա, այսինքն դուրս գալուց ինչ որ notification գա, այդ լոգիկան ստեղ էր իրականացված։ Այդ տվյալները չեն գալիս հասնում այդ ընդհանուր տեղը, որ այդ մարդուն track-արվեր եւ այլն, ստեղ էլ արվում, այսինքն ինքը էլի պահում էր բջջային օպերատորի ներսում ու դուրս չէր գալիս։ Դուրս գալիս էին միայն այն տվյալները, որոնք որ հենց զուտ վերաբերում են կամ վարակագիրին կամ վարակագիրի կոնտակտին, որը կասկածելի էր։ Խնդիր էր առաջանում զանգելու հետ կապված, եթե համարները անոնիմիզացված են, ոնց կարելի է զանգել այդ մարդուն։ Մենք ունենք լուծում, որ կարելի է օրինակ չեմ, ինչ որ token-ով զանգահարել, հեռախոսի օպերատորը այդ token-ը փոխի համարով ինքը զանգահարի, բայց ավելի պարզ լուծում առաջարկվեց, բջջային օպերատորը գրեց այդ կտորը, որը դեանոնիմիզացնում է համարը, մենք կարողանում ենք իսկական հեռախոսի համարը ստանալ մարդու, բայց նաև իրանք իրancs մոտ բնականաբար լոգավորում էին արդեն սարքում, որովհետեւ մենք ում հեռախոսը պատահի չդեանոնիմիզացնենք, ու եթե պետք լինի, իրանք կարողանան կառավարության հետ, Armed-ի հետ միասին, օրինակ, ուղղակի այն ցանկ ասեն, այս հեռախոսի համարների քանի տոկոսն է այս հեռախոսամարներից դուրս, օրինակ դեանոնիմիզացվել, անգամ չանձնավորելով թե քանի որ համարներն են, էլի։ Իրանք կարող են մեզ վերահսկեն այտենց։ Նաև պահվում էր cell tower-ների location-ները հեռախոսի օպերատորի ներսում ու այդպես։ Այն մարդիկ, ովքեր ընդհանրապես այդ ոչ կասկածելի են, ոչ վարակված են, իրանք ոչ մի ձև իրանց տվյալները չէր մշակվում, չէր կիրառվում, ոչ մի գործառույթերում չէր մասնակցում ու ինչ որ ժամանակ հետո ավտոմատ discard էր լինում, որտեղ այլևս պետք չէր։ Ուստեղ այդ կարևոր մասն է, որ այն տվյալները, որոնք Telecom site էին, մնում էին Telecom site, այսինքն core-ը ոչ մի տվյալ չուներ սովորական մարդկանց մասին ու ամբողջ գործողությունները Telecom site էին լինում ու տեղ էլ մնում։ Ահա։ Հաջորդ slide-ը։ Իրականում վերջացնենք։ Այսքանն էր իրականում երևի թե շատ մանրամասն պատմելու տենց հիմնական դիագրաման էս էր, ուզում ես հետ բեր, եթե հարցեր լինեն այդ դրա շուրջ օրինակ։ Այդպես չեմ կարող հետ բերեմ, ոնց չէ կարող։ Ահա, մի հատ էլ, ահա։ Այսքանն էր։ Իրական բարդությունը նաև ժամանակն էր, որ մի 3 օր էր ընդամենը 3-ից 5 օր էր տրամադրված ու ասենք ամբողջ Հայաստանի այդ մի տասնյակ հազար ինչ որ data point per second չի, էլի շատ ավելի շատ է, այդ ամեն ինչը մշակող համակարգ էր պետք սարքել, որը ոնց որ թե աշխատեց, էֆեկտիվությունն էլ դե իրական բարդ է ասել, հիմա մեր մինչև այդ թվերը անցնելը 100-ից 200 դեպք per day անցնելը, մենք 10-ից 20% ավել կոնտակտավոր ենք գտնում, որոնք վարակագիր են հանդիսանում դե ֆակտո, իրենց իր էֆեկտիվություն դրանով կարող ենք դատել, ու տենց։ Այդքան երևի մեր կողմից։
Բարև ձեզ, Մուրադյան Ռուբեն։ Մի քանի հարց համար 1 կար mobile application, որը մշակվել էլի Intent AI թիմի կողմից, որը իրանական mobile application-ի copy paste-ն էր ու որը վիրուս տոտալով ճանաչվել էր stalkerware ու դրանից հետո search group-ներ ուսումնասիրել այդ application-ը ու էլի գտել էր մեջը stalkerware-ի կտորներ, կխնդրեմ այդ մի բանը մեկնաբանեք։ Ես ասեմ, հետո մյուս հարցը։ Հա, մյուս հարցը տամ։ Երկրորդ հարցը, երբ որ դուք ասում եք այդ ամեն ինչի էֆեկտիվության մասին, հուլիսի 7-ին Հայաստանի կառավարությունը դեպուտատների հարցման ի պատասխան ասել է, որ հուլիսի 7-ի կտրվածքով 29820 դեպքի էին գտել ընդհանրապես COVID-ի, այսինքն 1000, որոնցից 167 կասկած գտնվել էր ձեր application-ի օգնությամբ եւ այդ 167 կասկածյալներից մենակ 69-ն էին վարակակիր, իրական վարակակիր։ Այսինքն էֆեկտիվությունը այդ ամեն ինչի, այս mass surveillance-ի ու այս ամեն ինչի 0.79% էր, կխնդրեմ այդ էլ մեկնաբանեք։ Ու երրորդ հարցը ես ուզում եմ հասկանամ, սա առաջին անգամն է, երբ որ բացեիբաց ասվում է, որ այս process-ը արել է Intent AI կազմակերպությունը, ու ես ուզում եմ հասկանամ ինչի էր այս ամեն ինչը գաղտնի պահվում մինչև հիմա, շնորհակալություն։ Շնորհակալություն, վերջից սկսենք, այս process-ը չի արել Intent AI կազմակերպությունը, անգամ մեր լոգոն ավելացվել է կազմակերպիչների կողմից, Ռուբեն ջան, ընդհանրապես շատ ընկերություններից մարդիկ են մասնակցել, ոչ միայն Intent AI ընկերությունից, կարամ ասեմ, չեմ օրինակ GG-ից են մասնակցել, Render Forest-ից են մասնակցել, Gordon-ը մասնակցել, շատ մարդիկ կան, որ մասնակցել են այս ամեն ինչում, այդ թվում նաև ստեղ գտնվողներից, այդ մեր ընկերությանը ոչ մի ձև ես չեմ ուզում տենց վերագրեմ, որ մենք այս ամեն ինչը տենց արել ենք, էլի։ Այդ մեկ։ Առաջի արդի mobile application-ին ձելնելով մենք չենք ստեղծել այդ mobile application-ը, մեր թիմում կար մարդ, ես չգիտեմ այդ վիրուսների պատմությունը որտեղից է գալիս, բայց մեր թիմում ընդամենը կար մարդ, որը պարսկերեն էր հասկանում։ Այդ մարդուն խնդրվել է, որ ինքը օգնի պետական մակարդակով այդ ծրագիրը նաև մեր մոտ տեղադրի, ես չեմ անձամբ հետևել այդ process-ին, չեմ եղել այդ ժամանակ, որ տեսնենք, որ չեմ վիրուսոտ է, թե ինչ է, ես դրանով չեմ զբաղվել, չեմ կարող դա մեկնաբանում ճիշտն ասած։ Բայց որպես հետևանք, որ մենք տեսանք, որ այնտեղ կա վիրուս, մեր թիմի չէ, մեծ թիմի կողմից գրվեց այդ ծրագրի հայկական օրինակը, լրիվ 0-ից, առանց ոչ մի բանի, որը ոչ մի վիրուս չուներ իր մեջ։ Որպես հետևանք այդ արեցինք, երրորդ հարցը էֆեկտիվության մասին, ինչպես նշեցի, այս համակարգը էֆեկտիվ է, երբ որ թվերը չեն անցնում 100-ից 200 per day-ը։ Հունիս ամսին մենք ինքներս արդեն վաղուց այս համակարգը արդեն հուլիս ամսից ժամանակ 500-ից 800, 700 տենց թվեր է, չէ՞, թե չեմ սխալվում, օրական։ Այս համակարգը Հա 400-500, այս համակարգը իրականում անգամ մարդկային ռեսուրսի պատճառով ուղղակի այնտեղ նստած։ Երբ որ ասեմ, երբ որ մոտավորապես մինչև 100 էր, իրանք թիմը double արեցին, որ 60 հոգով մոտավորապես կարողանան իրանց այդ ստեղծած գործառույթները սպասարկել, մոտ 60 հոգով։ Ավել մարդ ուղղակի չկար, ու ավել մարդ լինելու դեպքում էլ այս համակարգի էֆեկտիվությունը ընկնում է։ Ինքը էլ չի կարա էֆեկտիվ լինի, էլի։ Դա էլ է հարցը։ Մի հատ բան էլ ավելացնեմ, այդտեղ համակարգի էֆեկտիվությունը մարդկային ֆակտորն էլ ավելանում, ասենք համաճարակաբանները պետքա մաքուր տվյալներ տան, որ համակարգը նորմալ աշխատի։ Այդտեղ էլ էր լիքը խնդիրներ առաջանում, հենց ասենք ինչ որ մի հատ բժիշկ նստած, ինչ որ համարներ հորինում եւ այլն եւ այլն, այդտենց խնդիրներն էլ են եղել։ Բարև ձեզ, Համբարձում եմ անունը։ Նախ մի դիտարկում պրեզենտացիայի մեջ օգտագործված քարտեզի հետ կապված, երբ որ օգտագործում եք Հայաստանինը, օգտագործեք Հայաստանի քարտեզը։ Երկրորդը էֆեկտիվության մասով։ Հատ կդնես Նարեկ։ Այո։ Մենք օգտագործել ենք Հայաստանի քարտեզը։ Ինձ թվում է Սա կներեք որպես դիտարկում էր, կարող եք ընդունել, կարող եք չէ, եւ երկրորդը էֆեկտիվության առումով, երբ որ ունեք նման փորձ, ունեք պլանավորում, այս պահին հասել ենք մի վիճակի, ոնց եք տեսնում հիմա ձեր համակարգի ներդրումը, այո, այս պահին հնարավոր է թե ոչ։ Այսինքն եթե դրել եք գոլը մինչև 200, այս պահին 2000-ը հնարավոր է նման ձևով կառավարել թե ոչ։ Այս համակարգը չի աշխատում 2020 թվականի սեպտեմբերից։
Եվ մյուս հարցն էլ այսպիսին էր, երբ որ մշակում եք նմանատիպ համակարգ, որը ի սկզբանե պլանավորված էր բարի գործերին, որ ներկայացրել եք, չեք մտածում, որ հնարավոր է նաև օգտագործել ուրիշ տարբերակով ու ոնց եք պաշտպանվել դրանից։ Մտածում ենք, մենք էլ ենք մտածում դրա մասին, դրա համար այս համակարգի source code-երը գոյություն չունեն, մենք ոչ մեկի չենք տվել source code-երը, deployable artifact-ները բոլորը obfuscated են, անգամ տեխնոլոգիան, որը որ այն կոդը, որը մենք ենք գրել, ոչ մեկ չունի հաստատ, մենք չենք տվել ոչ մեկի, մենք ոչնչացրել ենք այդ ամեն ինչը ինքներս ու մենք էլ ենք իրականում անհանգիստ այդ ամեն ինչով, ճիշտը որ ասեմ, ու իսկ բազայի առումով, բազայում իրականում նենց էր նախագծած, որ բազան այնքան մաքուր է սարքած, որ այնտեղ ավելորդ ինչ որ նոր բան, որ մեր ծրագիրն է կարողանում գեներացնել, չկա։ Այսինքն կոպիտ ասած, մեր մոտ ավել բան, որ Telecom-ում պահվում էր, ավել բան չի պահվում, որ կարելի է մարդկանց դեմ օգտագործել։ Այդ առումով էլ է ինքը մաքուր, էլի։ Մենք ինքներս մեզ էլ ենք ուզում այդ հարցերի շուրջ պաշտպանված գանք, էլ որովհետև վերջի սա նաև մեր տվյալներն է, մեր բարեկամները եւ այլն։ Ու իրականում այս core մասի բաները, սերվերները ոչնչացվել են։ Հենց բանը այդ օրենքի դուրս գալուց հետո սեպտեմբերի 26-ին, եթե չեմ սխալվում, պատերազմից մի երկու օր առաջ էր ոնց որ ինձ էլ հրավիրեցին, տելեասցին, ոչ չես գալիս, բայց քաղաքում չէ, ինձ ասին որ ոչնչացնում են այդ սերվերները, իրանք ոչնչացրել են ու տենց։ Իսկ քարտեզի պահը իրականում ես մտածում եմ որ տենց հարց կլինի, ուղղակի 5 րոպե ժամանակ եմ ծախսել, ուրիշ քարտեզ չեմ գտել։ Եթե տենց անհանգստացած եք, կարաք քարտեզը գցեք, շեյր անեք, մենք էլ օգտվենք։ Մերսի։ Ուրիշ հարցեր։ Մի հատ էլ հարցից տամ։ Բավական բարդ աշխատանք եք արել, բացի տեխնիկական տեսակետից, նաև այն աշխատանքները, որոնք հիմնականում մարդկանց մեծամասնության շահերի չի պատասխանում, բնականաբար չի ընդունվում, բայց դա դեռ չի նշանակում, որ ինքը սխալ է, հավանաբար։ Օրինակը բերեմ նաև, ասենք, անվտանգության գոտի գցելը, եթե այսօր հիմա ապրոց անցկացնենք Հայաստանում 99% երեգինները, որ ասում էիր, կասեն, որ դա սխալ օրենք է, որ մեզ դեպում եք, դա մեր սեփական իրավունքն է, բայց ակնհայտ է, որ մի հատ threshold կա, մի հատ սահման կա, որից են կողմ ճիշտը որոշում է այլ կանոններով եւ եթե պետքա դա արվում է։ Կուզենա հասկանալ ձեր կարծիքը այս աշխատանքի բնականաբար իր նկատմամբ վատ է լինելու, բայց դա որոշիչ չէ։ Ինչա պայմանավորված որ մարդիկ sense բան են նայում, արդյոք նրանով չի պայմանավորված որ ուղղակի մարդիկ չեն ուզեցել պահեն համաճարակային կանոնները, ոնց որ անվտանգության գոտում, ուղղակի չեն ուզեցել որ իրանց բռնես տիպեն, որ այդ կանոնները պահեն, ոնց որ մյուս դեպքում ամենը ասում է իմ կյանքն է, ես եմ ուզում որոշեմ թե կմեռնեմ թե ողջ կմնամ։ Շնորհակալ։ Շատ ֆակտորներ կան իմ կարծիքով, բայց ես չեմ կարծում, որ այս իրավիճակը Հայաստան սպეციფիկ է ինչ-որ ձև։ Ամբողջ աշխարհում data privacy շուրջ ցանկացած զարգացում շատ բուռն է ընդունվում ու դա ճիշտ է իրականում։ Ոչ մեկ չի հերքում դա որ սխալ է, ես ինքս էլ եմ իրականում privacy concerned, ես ինքս էլ եմ իմ տվյալները փորձում կառավարեմ ինչքանով դա հնարավոր է, բայց շատ խնդիրներ կան։ Խնդիրներից մեկը օրինակ explainability-ն է, շատ դժվար է բացատրել մարդկանց, ովքեր չունեն տեխնիկական կամ ասենք չեմ data privacy գիտելիքներ, շատ դժվար է ասենք։ Օրինակի համար ազգային ժողովում երբ որ օրինագիծ էին անցկացնում, մենք գործ չենք անում, որովհետև չկա օրինագիծ, չենք կարող գործ անել, մենք լսում ենք ոնց են պատմում իրար ու պատգամավորների միջև խոսացածը նենց լեզու է, որ մենք չենք հասկանում ինքներս, բայց իրանք իրար, չգիտեմ, հասկանում են թե չէին հասկանում, բայց ինչ-որ բանի եկան։ Անգամ այսինքն այն մարդիկ, ովքեր հենց մասնակցում են տանջին, գիտեն ինչա կատարում, իրանք կարող գնան ու հաջորդ քայլ հետո lost in translations լինի։ Տենց խնդիր կա։ Ու պլյուս մարդկանց իրականում վախ է այդ ամեն ինչի նկատմամբ, դա էլ է լրիվ հասկանալի բան, ինձ թվում է ոչ մի Հայաստան սպეციფիկ բան այդտեղ չկա։ Չնայած նենց ռեակցիաներ եմ երբեմն ես տեսել, որ ուրիշ տեղ չեմ տեսել, ողա չեմ այդքան նայել ուրիշ տեղ այդ ռեակցիաներին որ տեսնեմ, բայց հա, ինձ թվում է տենց։ Մերսի։ Հարցեր կան։ Շնորհակալություն շատ, ողջույն բոլորին, ես Թամարան եմ, հարցս հնչեցնեմ։
Դուք նշեցիք ամբողջ ընթացքը թե ինչու, այսպես ասած, իրավունք կա այս պարագայում հսկելու, վերահսկելու ու ինձ մի հարց է հետաքրքրում հենց privacy-ի հետ կապված։ Ես արդյոք ճիշտ եմ հասկանում, որ եթե հարցը պետական մակարդակով է, ապա որևէ մեկս պաշտպանված չէ իր հատկապես հեռախոսազանգերի եւ մնացած մասով հարցը հասկացա կարծում եմ։ Իմ անձնական կարծիքով չէ, բայց դա տենց չի, որ պաշտպանված չեք, բայց դա իրավաբանական հարց է, ես չեմ կոմպետենտ չեմ այդ հարցերին պատասխանել։ Այս դեպքն այն որ պետությունը ուզել է արել է տենց բան չի եղել, ազգային ժողովի օրինագիծը անցկացվել, որ սա թույլ է։ Իդեպ լիքը երկրներ կան, որ սա վաղուց լեգալ է ու միշտ անպայման չի պանդեմիա լինի կամ արտակարգ դրություն, օրինակ մեր հարևան Վրաստանը։ Բարև ձեզ, ես Նարեկն եմ, իմ հարցը այն էր, որ կարող է ասեցիք բաց թողեցի, վերջնական ինչ-որ վերլուծություն արվեց, թե ինչքան էր համակարգը էֆեկտիվ, արդյոք ինքը էֆեկտիվ էր թե չէ, որովհետև սկսելուց առաջ հենց այն ժամանակ էլ որ ազգային ժողովում քննարկվում էր, ամբողջ խնդիրը այն էր, որ ասում էին հնարավոր է որ համակարգը էֆեկտիվ լինի, բայց հավանականությունը որ համակարգի աշխատանքը ու համակարգի սխալ աշխատանքը կամ սխալ օգտագործումը կբերի վնասակար բաներ շատ ավելի շատ է, քան համակարգի էֆեկտիվությունը հաշվի առնելով ամեն ինչը։ Տենց վերլուծություն արվեց հետագա փորձերի համար, թե չէ։ Տենց ավելի շատ վնաս բերի, թե ավելի շատ օգուտ գտի բերի, տենց գնահատականներ ես չեմ տեսել, որ ինչ-որ մեկը վերլուծություն անի դրա շուրջ, ընդհանուր առմամբ, բայց վերլուծություն մենք արել ենք, մեր արդյունքը մենք ներկայացրել ենք, մենք ստացել ենք անալիտիկ տվյալներ, իդեպ այդ անալիտիկ տվյալները օրական կտրվածքով տեսնում էր հենց Պարետը, ինչքան մարդը ավել հայտնաբերվել, դե ոնց ասացինք, մինչև այդ շեմը 200 մարդ կամ 100-ից 200 մարդ per day, ճիշտն հստակ թիվը չեմ հիշում, շատ ժամանակ արդեն անցել, մոտավորապես 10-ից 20% էքստրա վարակված մարդիկ են կարողանում հայտնաբերել, որոնց պետք է ինքնամեկուսացվել։ Ու այդ ես հիմնական շեշտը որ տեսնում եմ ինչի վրա դրվում էր, դա էր, որ օրինակ ազգային ժողովից էլ մարդիկ եկան մեր մոտ, ասում են, որ օրինակի համար եթե մեկը cell tower-ներով է location-ը որոշում, եթե միասին lift նստենք, հա, դա okay, կասկածելի է, բայց նույն շենքից ենք, նույն cell tower-ին ենք կպնում, հեչը չենք շփվել իրար հետ։ Նենց հարցեր են տալի, որ այս գործառույթները ոնց տեսնում եք ընդհանրապես տենց բան չկա։ Ոչ մեկ չի բռնելու ինչ որ մեկին զանգի ինքնամեկուսացնի, եթե իրանք տարբեր հարգերում նույն շենքում են եղել, դրա պատճառով ամեն ինչը զանգվում, ստուգվում, հաստատվում է։ Ամեն դեպս տենց էր փորձվեց մի բան ավելացնեմ, այստեղ եթե ամեն մի վարակագիրը լրիվ ազնվոր են ասերում հետաշփվե եւ այլն, որ այդ ամեն ինչը նորմալ աշխատեր, այստեղ էս համակարգի խնդիրն կարիքն է չէ լինի։ Կամ մի շաբաթ մարդիկ տանը մնային։ Մաքսիմալ հնարավոր միջոցներով ինչ որ մաքսիմալ հնարավոր արդյունք ստանալ։ Մի րոպե մնաց, ոնց որ հարցեր ունեն։ Հարցը բարոյ Սամոն Սարգիսը, հարցը ինչ տեխնիկական կլինի, չգիտեմ կարող եք ասել թե չէ ստեյքը ինչով է գրած եղել։ Մեկ էլ end-to-end, այսպես ասած, latency ունեցել եք, այսինքն Armedis տվյալը եկել է, մեկ էլ, այսինքն այդ geofencing-ը, որ արել եք, geofencing-ը, որ արել եք, ընդհանրենք որ հայտնաբերել եք, ընդհանրենք մարդը դուրս է եկել շարժարից կամ եւ այլն, նման ինչ որ SLA-ներ կամ որոշակի constraint-ներ եղել է implement արած թե չէ։ Մեկ էլ այդ anonymization-ը որտեղ էի անում, որ մասում էր անում, այլ կասեք տենց մի քիչ։ Հեսա ասեմ, հերթով ասեմ հարցերը, ուրեմն առաջին հարցը stack-ը հիմնական Java shop-էր ամեն ինչը, Java-ով էր գրած, չենք օգտագործում ոչ մի տեսակ containerization, ճիշտն է, եթե դրա համար եք հարցնում, որտեվ իրականում ինտերնետի կպած չէր այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը կազմակերպել է շատ մեծ պատմություն էր, տեղադրված էր, ուրեմն այս գծից շուրջ, այս VPN-ից Encom, արդեն Telecom site-ն է դրած, ու այդ decryptor-ը de-anonymization անող կտորն է, որը տեղադրված է Telecom-ում իրանց սերվերի վրա, արդեն մենք այդ սերվերն էլ access չունենք, միակ access-ը API միջոցով էր այդ սերվերին, դիմում ենք, ինքը de-anonymizer-անում հետ էր տալիս։ Anonymize գալիս էր, եթե ինչ-որ դեպքում պետք է անում, մենք de-anonymize ենք անում, բայց եթե մենք կարողանում ենք իրականում օրինակ այդ location monitoring-ը մենք anonymize անենք, anonymized track անենք, մենք anonymized ենք track անում, դա էլ չենք de-anonymizasնում, էլի, մինչև վերջի բանը, որ պետք է իրան զանգենք։ Ստեղ ուրեմն Armedi հետ կապված Q-ն ActiveMQ էր դրած, latency չկար կարելի ասել, այդ համակարգը ի զարմանալիից բավականին զարգացած ձևով սարքած էր, իրանք արագ ինտեգրացիա սարքեցին մեր հետ, մինչև այդ մենք ունենք խնդիր, առաջին մի շաբաթը երևի, մենք տվյալները ստանում ենք
non-structured Excel-ներով ու միձև փորձում ենք դե ժամանակ 10-20 դեպքեր էր մենք չենք կարծում որ 1000 դեպք կգա կամ 1000 չի եկել այդ համակարգին երևի թե բայց Excel-ով են գալիս ու շատ արագ ժողովուրդը սարքեցին այդ քյուն կապվեց այդ ամեն ինչ իրար հետ ու ստաբիլ սկսեց արդեն խնդիրը ուրիշ տեղ էր խնդիրը որ բժիշկները առմեջ չէին օգտագործում տենց խնդիր կար բայց հետո կամաց այդ դեպքերը վերացվեցին սա սկսեցին օգտագործել առմեջ Այս Postgres-ում պահվում էր բժշկական տվյալները, մեկի այն մարդկանց, ասենք եթե զանգ պետքա զանգել ինչ-որ մեկին այդ մարդու տվյալները կամ ինքը հիվանդա իր տվյալները, բայց ոչ մի ուրիշ տվյալ այդտեղ չէր պահվում։ Ինքը իրականում սկզբից նախատեսում էր որ այդտեղ տիպավի, որտեղ ըստ օրենքի իրականում այդտեղ կարա պահվի։ Ըստ օրենքի կարելի է այս տվյալները բերել, կենտրոնացնել միտեղ, բացի cell tower location-ներից, բայց մեծ դիմադրություն կար բջջային օպերատորների կողմից։ Մենք մտածեցինք որ կարելի է էտել distribute անել, ու եթե կարելի է այդել distribute անել ավելի ապահով համակարգ ու այդ պետքական տվյալները եւս մի layer-ով առանձնացնել ինչ որ վատ ձեռքերից կոպիտ ասած, ինչու ոչ։ Մենք դեպք չգիտենք որ հարցեր շատ կան, բայց մեր ժամանակն էլ է սուղ, խնդրեմ մնացած բոլոր հարցերը հետո մենք հիմա այս թեման մենք ենք ձեզ բաժանում coffee break-ից ու մենք լինելու ենք foyer-ում երևի կարող եք մեզ հարցեր տալ, կարող ենք խոսալ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։